Սավորած 13-16-ը կխոսի Սամուելի Գյանքին ներոցի Սամսոնի Գյանքին մասին։ Եվ կտեսնենք դարձյալ Իսրայելի ժողովրդի պատմության մեջ կգտնվի այս շարքը, որ ժողովուրդը անգումի մեջ է եւ ճնշումի տակ կմտնե տարբեր ասկերու կողմէ եւ անգեմերչը կզղճան եւ Աստված իրենց կազատէ։ Եվ Սամսոնի պատմությունը կգտնվի այս շարքին կամ սայքլին ասենք մեջտեղը նորեն դերմը, որ դարձյալ ժողովուրդը նույն վիճակի է կանցնի։ Կսեթե Իսրայելի ժողովուրդը գներ ինչ որ իրենց աչքերուն հաջելի էր, ըմպոստացած էին Աստուծո առջև, անհազանդ կգտնվեին Աստուծո եւ գրաբաշտության յետևէ գերթային, եւ այսօր պատճառով կկառավարվեին փղշտացներու կողմէ այս ժամանակներու մեջ։ Փոխանակ իրենց մեջ են վերցնելու անբարոյականությունը կամ այս ասկերուն, որոնք իրենց վրա գիշխեին, անոնց մե քեշ սովորություններ, որ ստացած էին, կարծես թե իրենց մեջը բատվաստվեին այդ քեշ պաները, եւ հիվանդությամբ ադեն-ադեն մեջտեղ էր, եւ ամենակամ, որ մեջտեղ էր այս հիվանդությունը, Իսրայելի ժողովուրդը անգամ եւս կիներ։ Եվ ոս կտեսնենք պատմության մեջտեղը Սամսոն Գուկա։ Սամսոն թադավորն ու պետք էր, ինչպես քրկին անունը թադավորած էր, Սամսոնան կոչված էր ծնածորեն թադավորը լալու։ Աստված կգործած էր թադավորները, որպեսի իր թադաստանները հայտներ մարդոց, որպեսի շիտակ գյանքեր ապրեին, և թադավորները այն ժամանակվա իշխաններն էին, որ գիշխեին ասկին վրա, որպեսի առաջնորդեն իրենց շիտակ ճամփաները։ Եվ այսօր համար Սամսոն ծնած էր։ Բայց Սամսոնի մասին ամենաերկայնը գրված է թադավորած գրքի մեջ, կտեսնենք 4 գլուխներ իր պատմությունն է։ Ինչու համար? Որովհետև իր պատմության մեջ կտեսնենք աղոր սոպ ապրանը։ Եթե մեկը ուզեր գրել, այս չափ քերեցիկ պաներ բիդի չի գնար շարել, ինչ որ բադայացավ Սամսոնի։ Սամսոնի պատմության ենք դեսնենք, որ անցնասեր մեկներ, վայրակ մեկներ, վրեշ խնդիր, անպարոյական, անպարիշտ երբեր կգործած էր իր կյանքին ամեն մեկ անգույնի մեջը։ Սամսոնը զորավոր մեկն էր։ Թուրսեն եթե նայեիր, հուժգու, շատ զորավոր անցմն էր։ Բայց ներսեն, բոլորովին անոր հագարակը, շատ դգար եւ երբեք զսպուր չուներ իր վրա։ Սամսոնի համար կգարտանք, որ անգլերենով Nazarite կսե, ուխտավոր մներ։ Իր կյանքի ընթացքը պետք է ինքը ուխտավոր մտնար Տերոջը համար։ Եվ աս Nazarite կոչված անձը անոր ուխտին ուղությունները կգտնվին թվոց կրկին 6-րդ գլխու մեջ, եւ Սամսոն այս ուղություններով պետք է իր կյանքի մեջ հարաճ երթար։ Եվ այս ուղությունները, որ գրված էին թվոց կրկի մեջ, կտեսնենք, թե Սամսոն խղճալիորեն ծանոթ բայելու մեջ ցախողեցավ, եւ ոչ թե միայն ցախողեցավ, շատ քեշկերպով ցախողեցավ։ Եվ այսօր թիմաց կտեսնենք, որ Աստուծո օրդությունը Սամուելի վրա էր իրեն զորություն տալով։ Եթե Սամսոնը պիտի այսօր մենք նկարակրենք, պիտի ասենք, թե 5 դագարանի Հերկյուլիսն էր, որ զորավոր անձն էր, և մեկը իր թեմը չէր գնար գնալ։ Աստված իրեն զորության բարքևը տված էր, բայց կտեսնենք, որ Սամսոն չարաչարը գերբով գործած էր այս իր զորությունը։ Եվ Սամսոնի դգարությունները
Շուկի դակ ցկեցին իր այդ մարմնավոր հուժգու զորությունը։ Սամսոնը դղայական անցմն էր։ Կկարծանք որ գնամոլ էր եւ քիչ մնալ անսկա։ Սիդ ինչ որ ուզեր գներ առանց մտածելու, առանց խորելու եւ ամեն բան ուզեր որ իր ուզածին պես լավ։ Եվ այս տեսակ մարդը ինչպես կարելի է որ աստված ընդրե։ Մեզի համար հանելուկ մնե։ Եվ ասի չի պավեր, ընդրվել են զատ, կգտնենք Սամսոնը հերոսներու ցանգին վրա։ Ինչպես կարելի է որ Սամսոնի պես մեկը, մինչև այն ինչ որ նկարագրեցի ձեզի, կարենա հերոսներու ցանգին վրա ելել։ Երբեք դիբար օրինակ մը չէ Սամսոն, ո՞ւ է մեկը։ Դաղանդավոր էր, բայց ոչ բարեպաշտ։ Աստված բարքեմներ կուտա ամենուն, բայց ամեն մեկ բարքեմին հետ ու կա պատասխանատվություն։ Եվ այս պատասխանատվությունը Սամսոն երբեք չստանցնեց իր տերոջ մեն ստացած բարքեմին թիմաց։ Անոր հագարակը, եթե լավ սերբենք Սամսոնի կյանքը, իդի դեսնենք, թե Սամսոն լավ օրինակ մներ ինչ չնել աստծո բարքեմներուն հետ։ Այս տեսակ անցմներ Սամսոնը։ Եվ ասի թե Սամսոն Նազարայթ մներ, ուխտավոր մը դերոջ համար։ Եվ Նազարայթ պարը, որ անգլերեն է, հայերեն ճիշտ պարը չի գա, ուխտավոր գիտեմ, ուխտավոր պարը, Նազարայթ պարը, ուխտին անուններ, որ դերը գոչեր անցիկ այդ ձևով։ Եվ Նազարայթը աստուծո համար զատված մեկն էր, որ աստուծո համար գործածվի։ Եվ երեք հատկանիշներ կար Նազարայթի համար, որ պետք է ունենար եւ պահեր։ Առաջին, պետք է երբեք քինին չխմեր եւ ոչ ալ որդադունգի մոտենար։ Երկրորդ, մազերը երբեք պետք չէ գդրվեին եւ երրորդ, մերած քանի պետք չէ տպնար։ Եվ այս գոչումը փարոյական քերազանցության բարձրագույն գոչումն էր, որ անցմը կկանչվեր դերոջ գոմեն, որպեսի բահեր։ Այս նպատակը, որ աստուծո ծառայեր այս կերպով եւ երբեք աշխարհի կերպերով կամ աշխարհի աստեցությունը իր վրա աստեցություն չունենար, զգուշանար աշխարհի աստեցությունը։ Եվ այսօր նպատակը դերոջ համար նվիրվել էր, որ իր կյանքի բոլոր ընթացքին դերոջը նվիրված դերոջը ծառայության մեջ կյանքը վարեր։ Մեկ խոսքով քանայություն։ Եթե նայենք Սամսոնի սկիզբին, պիտի տեսնենք, որ Սամսոն ամեն բան ուներ, որ շիտակ կյանքը ապրեր։ Իր ծնողը աստվածավախ ծնող մներ։ Իր նպատակը, իր կյանքի նպատակը իրեն համար հայտնված էր, թե ինքը չի ծնած։ Եվ հոգևոր ժառանգությունն էլ ստացած էր իր ծնողքեն։ Իր ճամփան կծված էր իրեն համար։ Միակ բանը, որ պետք ուներնելու, այն ճամփուն մեջ էլ քալել էր։ Անոր թիմաց, գիտեմ, որ մեզ մեզ շատ էր սոս այս տեսակ դերեմը չեգանք, գործված էինք բոլորովին եւ մենք մեր գործված միջակայքի մեջ դեր մեզ կտավ եւ հիմա կփորձենք աստուծո նվիրված կյանքը ապրել։ Ուրեմն կտեսնենք, որ Սամսոնը պետք է շատ թյուրիչապ կարենար այս աստուծո նվիրված կյանքը ապրել, բայց ադոր փոխարեն կտեսնենք, թե բոլորովին իր կյանքը հագարակ ուղություն կառնե։ Իր ամենամեծ մարդահրավերը, որ այսօր մեր ալ ամենամեծ մարդահրավերն է, ապրիլ էր աստուծո երկնային գոչումին համաձայն։ Եվ ըլլալ այն անձը, որ ինքը գիտեր, որ պետք է ըլլար։ Այդ երեք կետերը, որ հիշեցինք,
չխմել, մազերը չգրել եւ մերած փանի մի չտպնալ, անոնց նպատակը ավելի շիդագը կամ անոնց ասենք պատկերը, որ մեզ ներգացվի, առաջինը անսնուրացություն է։ Պետք է անցը ուրանար, self-denial։ Երկրորդ, պետք է զատվեր աշխարհեն, Աստուծո համար, separation։ Եվ երրորդը սրբակորչություն, մերած բանի չտպնալ, կբղձեր, եթե մեկը մերած բանի տպնար, բղձված կսեպվեր հինգը դագրանի մեջը։ Եվ ասալ գծություն է սրբակորչություն, որ այս երեք բաները կարևոր էր, որ Սամուել, Սամսոն ուշադրություն ունի այս երեքին եւ այս պիսով ապրի։ Անսնորացություն, զատվիլ Աստուծո համար եւ սրբակորչության կյանքը ապրի։ Եվ կտեսնենք, որ Սամսոն այս երեք բաներում մեջալ ցախողեցավ եւ ինգավ։ Սամսոն ծնած օրեն մեծության համար ծնած էր, մեծը լալու Աստուծո համար, եւ նպատակը այդ էր իր կյանքին։ Եվ կտեսնենք, որ խրճալի օրեն ցախողեցավ ամառ մեջ։ Բայց եթե այսօր մենք հոսք կտրոնանանք Սամսոնի, չեմ գիտեմ ինչու Սամուել Տերանս այսօր կգտնեմ, Սամսոնի ցախողություններուն վրա եւ իրեն սխալներուն վրա, պիտի ցավի մսելու, որ ոյ մեկ օգուտը պիտի չկայենք այս պատգամեն, եւ մեզի ոյ մեկ օգտագարությունը պիտի չլան իր ցախողությունները սերտելով։ Հապագուզեմ այսօր այս ցախողություններն անդին իր արած քայլին վրա կետրոնանալ, որ արավ իր ցախողություններն յետքը։ Բայց պետք է դեսնենք ինչ էր իր ցախողությունները, ավելի մանրամասնություններ երթանք քիչմա, եւ դեսնենք, թե ինչ վիճակներ է անցավ Սամսոնը։ Դասը կարևոր կամ հատուկ ցախողություններ ունեցավ, որոնց վրա այն արագ մը ուզեմ անցնի։ Ինչպես ասի, քիչ առաջ գնամոլ էր։ Ամեն գին, որ տեսներ, ուզեր հետը ամուսնանալ։ Իմ աչքերուս Անիգա հաճելի երեխ ցավսավ։ Առաջին գինը, որ տեսավ, երբ որ դարիքը հասավ դեմը, գնաց իր ծնողքին ասավ, թե ուզեմ ասիգա, աս աղջիկին ձեզ համար գին առնել։ Հակառակ որ այդ աղջիկը Իսրայելի ժողովրդին չէր, եւ Աստված պատվիրած էր, որ օտարախան լիցագից չլան ուրիշ աստղերու հետ։ Եթ երկրորդ կտեսնենք, թե մերած ենթանիներու հետ գործ ունեցավ։ Հակառակ որ ինքը մերած բանի մեջ չէր տտնար, արույց մը իր թիմացի ելավ, Գորինը, եւ դսե իր երկու ցերկերով արույցին փերանը պատրեց եւ արույցը մերցուց, եւ հոնդեղն ալ կտեսնենք, որ բղձվեցավ։ Եվ ադի չէր պավել, անգի անդին կգարթանք, որ արույցին Կովեն, երբ որ ուրիշ օր մը գանցներ, տեսա, որ արույցին թիագի մեջը մեղուները մեղը շինած էին։ Ասիկա մեկ անգամ բղձվեցավ, թերևս խեղկը գլուխ եկավ, լսեք, ոչ, քնած այս անգամ, երկրորդ անգամ մեղը արավ, ինք գերավ եւ դարավ իր ծնողքին ալ, որ իր ծնողքն անդեմ, եւ ծնողքին ալ համը չսավ, որ այդ մեղը ուտեղեն արած էր։ Եվ գանցնի աս աննալ իր վրայեն, եւ այս անգամ գտեսնե ուրիշ աղջիկ մը, եւ ուզե ադոր հետ ամուսնանալ։ Եվ կամուսնանա, եւ ամուսնության գիշերը հանելուկ մը գսե հղշտացներուն, եւ քրավ գնե, թե ով որ 7 օրվա մեջ այդ հանելուկը լուծեր, իրեն 30 հանդերց պիտի դար։ Եվ այս աղջիկը կտավաճանե իրեն, պատասխանը գանե եւ փղշտացներուն լսե, որովհետեւ եթե փղշտացները պատասխանը պիտի չդային իրեն, պիտի մերցներ անոնց։ Եվ պատասխանը որ գտա փղշտացներուն, փղշտացները իրեն գսեն, բայց Սամսոն հասկանալով, որ աղջիկը իրեն սա պատասխան տվա պատասխանը, գելե գերթա 30 մարդ փղշտացի կմերցնե,
Անոնց հանդերձները գարն է, որբեսի իր կրավը կադարե։ Եվ գտեսնենք Սամսոնի գյանքը ինչպես է սկսավ և ուր կընթանա։ Թեր կես չէ, այս մինչև ոս թերևս դանելի է, բայց արդեն մարդասպանությանը սկսավ։ Վերջը կշարնակվի, կպարգանա Սամսոն, կծկե գերտա իր դունը, և այս աղջկան հայրը, այդ աղջիկը գարնե, և իր պեսահության ընգերին գուտա, պեսմենին գուտա։ Եվ երբ որ Սամսոն կվերադառնա, իր հայրը գսե, ոչ, աղջիկը չես գնար մենալ, ես քու պեսմենիդ դվի, գնաս իր քույրը ունենալ։ Եվ Սամսոն գճղանանա, քանի որ գճղանանա, գերտա 300 աղվեսներ գավակե, ոչ-ոչի գգաբե, և ոչ-ոչի գաբելուն հետ ամեն մեկում ոչի մեջտեղը չահ մգտնե, և գղգե այս աղվեսները, այս աղջկան դանը, թաշտերը, հորը, այս աղջկան հորը, թաշտերը, և աղվեսները գերտան, և բոլոր հունցքը գայրեն։ Եվ երբ որ փողոստացիները գլսեն այս բանը, թե ինչ պատահեցավ, կհարցնեն, թե ով ըրավ, և կհասկնան, թե այս աղջկան հետ ամուսնացող Սամսոնը այս գործը կատարեց, և գերթան այս աղջիկը և իր հայրը ողջ-ողջ կայրեն։ Եվ ասիկա կտեսնենք ուր կընթանա։ Սամսոնը անշուշտ դա գիտի չի մնար ասով։ Գերթա ուրիշ փղշտացիներ կմերցնե վրեժ խնդրություն լուծելու համար։ Եվ փղշտացիները այլևս ոստեղ գասնի, կսեն կպավե ասիկա, ասի Սամսոնը մինչև երբ մեզի քեշություն կդինե։ Եվ գերթան Իսրայելի թեմ պատերազմի, որպեսի Սամսոնը բռնեն։ Եվ Իսրայելի ժողովուրդը կսեն ինչու եկաք մեր վրան։ Անոնք կսեն Սամսոնը մեզի դվել։ Եվ 3000 մարդ, երբ որ հութային գսե, լսեցին այս բանը, կացին Սամսոնը բռնելու, զանիկա գաբեցին և փղշտացներուն հանձնեցին։ Այդ Սամսոն զորավորը լալով բարանները գտրեց և անդերը գսե, իշու ձնոտ մը գտնելով 1000 հոգի մերձուց փղշտացիներեն, երբ որ իրեն ծերպակալած կդանեին։ Կշարնակ է Սամսոն այս իր կյանքը, բավական բան լսեցին արդեն, բայց տերմոն չի վերջանա։ Գերտա Գազա, ուր այսօր գրիվ գլա, ամեն օր լուրերում վրա գլսեն, հոնդերը կգտնե բորնիկմը, և ադոր դունը գմտնե։ Եվ երբ որ փղշտացները գլսեն, թե հոն է, գուկա իրեն դունը կբաշարեն, բայց Սամսոն գսե, քաղաքին թրանը փեղգերը նիքերովը մեջտեղ փրցուց ու գրնակ առնելով զանոթ թիմացիլերը կլուխը հանեց, և այնտեղն ալ մեծ վնաս տարավ այնտեղին։ Եվ ասոնց վերջավորության, մինչև հիմա ամեն բանեն Սամսոնը գազադեր, ջարմը կգտներ ինքսինքը ազատելու իր սխալեն, իր զորությանը վստահելով, և կհասնինք Թալիլայի։ Թալիլայի հետ որ սիրահարվեցավ, այս անգամ իր հոսը փորեց, իր ինալուն անգումին պատճառ դառնալու։ Կսե փղշտացիներ հրավրեցին Թալիլան, որ քախնի կհասկնա Սամսոնը, թե ինչու ինքը զորավոր է, և 1100 գտոր արծաթ խոստացան Թալիլայի, որպեսի քախնիկը իրենց հայտներ։ Եվ կտեսնենք, որ Սամսոնը դարձյալ խաղը խաղա Թալիլային հետ։ Թալիլան գսե, ինչ է զորությունդ, ինչ է պատճառը, ինչպես կգնան քեզի դգարացնել, գսե, ինձ այսպես ունեք ուժը սկերտա, գնեն չեն աջողի։ Այսպես ունեք ուժը սկերտա, դարձյալ գնեն։ 3 անգամ կփորձեն, և չեն հաջողի, որովհետև շիդակը չսեր։
Բայց ամեն անգամ որ իրենց սկսե այսպես ըրեք ինձի որ ուժս երթա ինձ մե կտեսնենք թե Սամսոն ավելի գմոդենա ճշմարտության ասելու թե ինչ է իր զորության քաղնիկը եւ վերջավորության 4-րդ անգամ այլևս իրականությունը գսե թե իր մազերու մեջ էր իր զորությունը որ եթե իր մազերը գտրեին իր զորությունը իր վրա է մի երթար եւ ցալիլա իր ձունգերուն վրա գսե քնածուց Սամսոնը եւ մարդ մգանչեց մազերը գտրեց եւ երբ որ Սամսոն արդեն ցավ գսե ասավ ինք իրեն ելեմ ու միս անգամներում ես ցնցվին բայց Խոջալի մասը հոսեր որ գսե Անիգա չեր կիդեր թե դերը իր մեն կացեր էր։ Աստուծո հետ խաղը խաղար Սամսոն։ Աստված իրեն բարքևը դված էր և այդ բարքևը շիդակ կերբով չի կործածեց։ Ինքը կանչված էր Աստուծո համար զատված գյանք մաբրելու, սրպակործության գյանք մաբրելու։ Եվ այս փոլորի մեջ Սամսոն ծախովեցավ։ Եվ վերջավորության կտեսնենք, երբ որ իր ուժը քնած, գսե փղշտացները եկան, զինքը բռնեցին, աչքերը փորեցին եւ փանդ նետեցին, եւ փանդի մեջ գսե աղորիկի քար գդարձներ։ Եվ կտեսնենք Սամսոն ամենածած դերը իջավ իր կյանքի մեջ։ Փանդի մեջ, գրության մեջ աղորիկի քար գդարձներ։ Գիտեք այդ կործը որում գպատկաներ աղորիքի կար դարձնելու գենթանիներում եւ ամոթ պիտի չլասել էշերում, էշերը գնեին այդ կործը եւ Սամսոն այդ վիճակին հասավ։ Բայց այս բոլորին թիմած Սամսոն կարծես թե շիդակ պամնայրավ եւ հոսեր որ ուզեմ գետրոնանակ մեր գետրոնացում ասովրալա։ Սամսոնը ընդրություններ ուներ փանդի մեջ։ Գրնար փարգանալ Աստուծո հետ, գրնար ինք իր անձին փարգանալ, թե ինչու այսպես անմիտ բաները ես ինձի, եւ գրնար փարգանալ փղշտացնելու վրա, որ իր աչքերը փորած էին, գրնար ընջվիլ եւ ընջվիլ իր ըրած գործերուն վրայով, որ անգույն մքաշվեր, այլևս այդ իր խիղճի ցավը իրեն ընջեր, մաշեցներ, սպարեր եւ վերջավորդյան այդպես մերներ։ Իր սիրտը գրնար բաղիլ, գրնար ավելի կարձանալ, գրնար անդարբեր դառնալ եւ վերջավորդյան հալեր եւ մարեր։ Հայց կտեսնենք, որ պատմությունը ոչ չի վերջանար։ Վերջին առարկին գասնենք։ Գսե թե փղշտացիներուն թակոն չաստվածին խնջույք ուրախության օր ըրին։ Ինչու ըրին, որովհետև խորեցան թե թակոնը իրենց չաստվածը, իրենց թշնամին Սամսոնը իրենց ցերկը մատնած էր։ Եվ կանչեցին, որ Սամսոնը քար եւ իրենց զվարճացներ։ Բայց այստեղը փամը իրենք փախցեցին։ Այս պատկերի մեջ փամը իրենց աչքեն վրիվեցավ։ Ինչ պատահեցավ։ Թադավորած 16:22-ի մեջ գսե, անոր քլխու մազը սկսավ հուսնի։ Բարսահարթարեն թեպի ասկնջույքի վայրը երթալու ժամանակ փամը փոխվեցավ Սամսոնի կյանքի մեջ։ Սամսոն ունեցավ փամը, որ երկար ժամանակ չեր ունեցած իր կյանքի մեջ։ Ինչ ունեցավ այս ժամանակի մեջ, գտեսնենք, որ Սամսոն ճշմարիտ հարաբերությունը իրական հարաբերություն ունեցավ Աստուծո հետ։ Կոտրված սիրմը ունեցավ այս բոլոր անցած վերջը։
չենք տեսնել անշուշտ կամ չկրված հստակ թե ինչ պատահեցավ, բայց իր վերջին խոսքերեն հասկանանք, որ իր սիրը կոտրվեցավ։ Վստահ եմ, որ երբ որ Սամսոն պանդի մեջ էր, սկսավ իր քայլերուն հետևիլ, տեսնելու համար թե ուրտեղ են ինքը այնտեղը հասավ։ Ինչ բան էր իրեն հոն առաջնորդեցին։ Իր բոլոր փախծուցած առիթները, որ դերը տված էր իրեն համար ապրելու, անզուսպ սկացումները, որ ունեցած էր, սախողությունները, որ անսալ դիրոջ, իր աննազատությունը Աստուծո, ծնողքին, իրանցին և իր գոչումին, և վերջին ձայր ամբարոյական կյանքը ապրած էր։ Այս բոլորը տեսնելով Սամսոն զղջաց և Աստուծո առջև կոտրված սիրտ ունեցավ։ Սամոս 34:18-ը գսե, «Դերը մոտ է անոնց, որոնց սիրտը կոտրված է»։ Եվ Սամոս 147:3-ն էլ գսե, «Սրտով կոտրվածները կբժշկե ու անոնց խոցերը կփակե դերը»։ Եվ ինչպես սկիզբը գարտացինք Սամոս 51-ի մեջ 17-րդ համարն ասե, «Աստուծո զոհը կոտրված հոգին է, կոտրված ու խոնարհ սիրտը, ով Աստված թույն չես հանգել»։ Դերը տեսավ Սամսոնին այս սիրտը։ Սամսոն փոխվեցավ։ Վերջավորության կտեսնենք Սամսոն փոխվեցավ իր կյանքին վիճակը։ Եվ Եսայա 61:1-ի մեջ կգարտանք, կսե Հիսուսի համար այս խոսքը. «Զիս խրգեց կոտրված սիրտ ունեցողները բժշկելու, քերիներուն ազատություն և փանդարգյալներուն փանդին բացվելը հրատարակելու»։ Այս կպատահի, երբ որ մեկը կոտրված հոգի ունենա։ Մեղքի քերութեն են կազատի, և այդ փանդարգված վիճակեն մեղքի ծանոթեն են ազատության գերթա։ Փանդարգյալներուն փանդին թուրը բացվելը հրատարակելու համար։ Այս հրավերը մեզի ցուցնելով փրկության ճամփան։ Թադավորած 16:28-ի մեջ կտեսնենք աղոթքը, որ Բուքա Սամսոնի պերանեն։ Զղջումի, աբաշխարության և վերանվիրման աղոթքը։ Թադավորած 6-ի մեջ, թվոց 6-ի մեջը կգարտանք, թե ինչ պետք է, ինչ տեսակ կյանք ապրեին ուխտավորները, նազրայտները։ Եվ այդ ուխտին համացայն կտեսնենք, որ Սամսոն շիդակ քայլ մարավ։ Կսե իր ուխտին օրերը դերոջը պետք է նվիրե ու հանցանքի պատարակի համար մեկ տարեկան քառնուկ մփերե առանց նախկին օրերը համրելու, որովհետև իր ուխտը բղձվեցավ։ Հետաքրքրական այս բաները, որոնց գրված են։ Եվ Սամսոն իբր նազրայտը, ուխտավորը, բղձած էր ինքնին կյանքին բոլոր, իր կյանքին բոլոր ընթացքին։ Եվ խոսքը տեսնենք, թե իր հանցանքին համար պատարակ մտմագուցան է դերոջը։ Կտեսնենք նոր ուխտը դերոջը կգադարի։ Զղջումի ուխտը։ Եվ ուզե նորեն սկսի դերոջը հետ, նոր կյանքը։ Եվ համարը գսե, առանց նախկին օրերը համրելու։ Այս կնշանակե, թե իր ուխտը նորեն պետք է սկսեր։ Ուխտավորը, որ բղձվեր, ուխտը նորեն պետք է սկսվեր։ Հին բաները պիտի չհիշվեին այլևս, հին բաները անցած պիտի լայն։ Եվ Սամսոնի ճիշտ այս բանը պատահեցավ։ Այդ իր ցախողության, խորունգության մեջ Աստուծո աղաղակեց և աղոթեց, որ ով Աստված, մեկ անգամ ևս ինձի կործածե, նորոգե իմ մեջս իմ փրկությանս ուրախությունը, անգամ ևս սկամ քու հվումդ, քու սերդ, քու օձումդ,
խոսիր ինձ մով, ինչպես առաջ կխոսեիր, արդոնե որ Սուրբ Հոգիդ իմ մեջս շարժի, եւ երբ որ այս աղոտ գրավ, Սամսոն պերանը պացավ այս խոսկեր արդահայտվեցավ, դերոչը կտեսնենք, որ այն դանը մեջ, որ կգտնվեր, այն դանը սույները սկսան ճեղքրդվիլ, անգևերչը պշրվիլ, եւ կտեսնենք, որ սույները ինգան, եւ ադոր հետևեցավ դանը հիմերուն խորտագումը, եւ կգարտանք, որ համարը գսե, Սամսոն իր մեռած ադենը մերցուցածները, իր գենթանությանը ադենը մերցուցածները ավելի էր։ Արդյոք մենք անգը սպասենք, որ մեր մեռած ադենը ավելի մեծ գործեր ունենք Տերոջը համար, վերջին օրերում շատ էր գսեն, երբ որ ռիթայր գլամ, Տերոջը գնվիրվին, ինչու, ուզենք Սամսոնի բեսլալ, այո, դերոցը շնորհք հասավ իրեն այդ վերջին ժամանակին, բայց ինքն ալ մեռավ, հակառակ որ իր կյանքին ընթացքին ռաձեն ավելի մեծ գործ տեսավ իր մահվան ավելը, բայց այդ չէր Աստծո նպատակը։ Այս ողբերգական պատմությունը Սամսոնի մեզի գիշեցնե մեղքին սուղ քինին մասին, որ մեղքը որչափ սուղ կնստի մարդուն վրա։ Սամսոնը անփարդավան եղավ, անփարոյական կյանք ապրեցավ, եւ շատ անվստահելի առաջնորդ մա դարձավ Իսրայելի համար։ Եթե պիտի կարճ կերպով Սամսոնի կյանքը ներկայացնենք մեկում, պիտի ասենք իր կյանքը անգլերենով wasted կսենք, բարաբի կնաց, այդ չափ զորավոր մարդ, հուժգու, քեղեցիկ, կարող, պարաբի վարվեց, դերոջը իր նվիրում են հերանալով։ Ինքը դերոջը համար 20 տարի թադավոր եղավ Իսրայելի ժողովրդին, բայց սկսե իր մեռածորը ավելի փորձ գավ, քան թե իր մեռնելն առաջ։ Երանի թե միայն ինքը ավելի առաջ Աստուծո փնդրեր, Աստված փնդրած լար, որչափ ավելի դարբեր պիտի լար իր կյանքը։ Եվ հիմա կտեսնենք փանդի մեջը, փղշտացներում փանդի մեջը, Սամսոն դրտմությամբ աղորիքի քարը դարձներ իր թշնամիներուն համար, անոնց ծորենը աղալու, գլոր գլոր գտարնար ամենով, եվ այդ ծանր քարը կթարցներ իր ուժովը։ Այս գործը շատ գլուխը գործածելու պետ չուներ այս գործինել համար, mindless job, եվ քանի որ իր աչքերն ալ գույր էր, համը չէր տեսներ, այդ աղտոտ մութ փանդի մեջը Սամսոն շատ բան ունեցավ մտածելու, շատ ժամանակ ուներ խորելու իր կյանքի մասին, եւ անդրադառնալ իր հարաբերության վրա, թե ինչպես էր իր հարաբերությունը Աստուծո հետ։ Բայց այդ բոլոր մթության մեջ, այդ փանդի ներգացության մեջ կտեսնենք, թե հույսի շոմը փայլատակեց Սամսոնի վրա, եւ ինչպես կիչարչեցի, շատ չանցած սկսե անոր կլխում մազը սկսավ պուսնի։ Անշուշտ Սամսոնի զորությունը մազին մեջը չէր, մազը բարձապես խորհրդանիշ էր զորության, իր նվիրման Աստուծո, եւ եթե Սամսոն նորոգեր իր նվիրումը Աստուծո հետ, թերևս Աստված կարելի պիտի թարցնեն, որ վերաստադեր իր զորությունը եւ իրեն հույսի նշույլ մտար։ Եվ վերջահարության կտեսնենք, որ Սամսոն վերջապես փորձառություն ունեցավ այդ սղճման։
Ինչ հիանալի շնորհք Սամսոն կդավ այդ հանդի մեջը։ Արժանի չէր երկրորդ առիթը։ Շատ առիթներ ունեցավ էր Սամսոն և բոլորն էլ փախչուցած էր։ Շատ անգամներ դեր իրեն առիթներ տվավ, որ անդրադառնա իր սխալ ընթացքին, բայց ինքը չէր անդրադարձած։ Բայց ասոր թիմած իր շարնակապար մեղքի մեջ լալու և ցախողման Աստուծո հոգին կտեսնենք, որ այդ փանդի մեջը Սամսոնի վրա եկավ անգամ ևս։ Անգամ ևս Աստուծո հոգին իր մեջը շարժեցավ, ոչ թե իրեն առաջվա պես զորություն տալու, բայց իրեն զղջումի աբաշխարության առաջնորդելու և իրեն տալու հավատքի սիրտը։ Եվ ասիգա Սամսոնի վերջին գործն էր։ Եվ այս գործը հավատքի գործն էր։ Այս վերջին գործ, որ կատարեց Սամսոն հավատքով, բավարար էր։ Այս 11-րդ ժամվա մեջ զղջալը իրեն համար մեծ շնորհ եղավ։ Եվ Սամսոն որոշեց Աստուծո համար մեռնել, փոխանակ ապրելու ինք իրեն համար։ Մեկ աղոթքն էր, որ Սամսոնը ըռավ, մեկ արարմը հավատքի։ Բոլոր կյանքը անցուցած էր ողրամոլությամբ, գնամոլությամբ, անհավատությամբ։ Բայց այս մեկ արարքը այդ բոլորը ծածկեց։ Սամսոն գրցավ իր կյանքը հեղաշրջել այդ փանդի մեջը և դարձավ հերոսը, որ ինքը կանչված էր ըլլալու։ Թասը, որ գնանք սորբիլ, այս մոլորած մգանավոր մարդեն, այն է թե մեզի համար երբեք ուշ չէ շիտակ որոշումը ընելու։ Շիտակ է, ամեն քսա սխալներ գնենք, բիլիենենք և վրաձենք։ Եվ ամեն կսալ ստայն, որ շատ սխալ ընդրություններ վրաձենք մեր կյանքի մեջ։ Բիլի չուզեիք, որ ցևոմը, գերբոմը, այդ փոլոր սխալները մեկ վարգյանի մեջ շտկել։ Արդյոք, լավ բիլի չլար, մեկ ընդրությունը ունեինք, որ ամեն բաները մեր կյանքի ընթացքում, որ սխալ վրաձեին, բոլորը շտկել։ Լավ լուրը այն է, որ մենք այսօր գրնանք այդպես ունել։ Մեկ որոշումը, մեկ աղոթքը, մեկ հավատքի արարմը Հիսուս Քրիստոսով գրնա մեր բոլոր անցյալի սխալները շտկել Աստուծո առջև։ Պետչունիք Սամսոնի պես զորավորը լալու, մարմնավոր ուժ ունենալու։ Միակ բան, որ պետք ունենք, զորավոր լալ դերոճմով և իր զորավոր ուժով։ Այսօր քո տեսողությունը կգտնա լալ, որ քացած է։ Չես տեսնել, որ դե մութի մեջ կգալես, մութ տեղերը կանցնես։ Կամ կաբրիս անցյալի փանդի մեջ, որ մեջ դուրս չես գնար ազատի։ Եզի մեկ բան ուզեմ սել և ադով քաչալերը, թե եթե Սուրբ Հոգին դեր դաս, անպատրաստ է քո կյանքիդ մեջնալ հավատքի նշույլը հանել։ Խոստացները չանցադարձան այդ մեկին, որ Սամսոնի մազը սկսած էր թուսնել։ Այսօր թունալ չես անդրադառնար թերևս, որ Սուրբ Հոգին քո մեջդ սկսած է դարձյալ գործել։ Ուզե քեզի ազատել այդ քո վիճակետ, մազը սկսած է թուսնել։ Սուրբ Հոգին քո վրա կաշխատի, քեզի կանչելու Հիսուսի, քեզի կանչելու հավատքի կյանքին, քեզի դարձնելու հավատքի հերոսը, որուն թուն կանչված էիր։ Մենք ամենքս կանչված ենք հավատքի հերոսները լալ։ Բայց դժբախտաբար Սամսոնի պես մենք էլ անսկսությամբ գնանք ծախոյին։ Բայց դերը այսօր լսեք
ես քեզի ուզեմ վերականգնել։ Հարցիր ինձ, զղջա, և ես քեզի ուզի վերանորոգեմ։ Տեր, ըլա որ դու մեզի ամենքս վերանորոգես և միգած վիճակը։